Այսօր սուրսակսի օրն է, իմ ամենասիրելի տոնն է, որովհետև սիրո տոնն է։ Մենք այ բլիթ ենք պատրաստելու, որովհետև ունենք մեր հետաքրքիր ազգային ավանդույթ ուստ բորի, եր չամուսնացած աճիկը ուտում է այ բլիթը, նա երազում տեսնում է իր ապագա ամուսին։ Հիմա աղը պիտի ավլացնենք, որ այդ աղջիկներ շատ զարավ պիտի լան, որ անոնց ապագա ամուսիներ չուր պիտի բերեն իր անոնց երազի մեջ։ Հուսով եմ, որ ոսկի բաժակն էլ պիտի բերեն։ Պատրաստ եք։ Հիմա դանենք աղջիկներին, բարիքի շեր աղջիկներ։ Կամուսնանաս ինձ հետ։ Այո։ Ասուպես անգաննեցին, եկան մեր մոտ նստեցին։ Ասուպես անգաննեցին, եկան մեր մոտ նստեցին։ Կամ ուսմենաս ինձ հետ։ Այո։ Հարի լույս Հայասան, այսօր պետևրա 14-ն է և շատ հետաքրքիր օրն է։ Մենք Սուրբ Սարգսի եկեղեցին դիմացնենք և դրնդես գտոնենք։ Նանք ինչ գլա։ Հարև Բարոն և Դիգին Սարգսիսյան, ինչու ամեն տարի նոր բսակներ դրնդես գտոնենք։ Մենք տոնում ենք դրնդես, որ հեռու մնա չա աչկից և գրակ զավակներ ունենք։ Առաջը դեր հայերի գրակը գործե, հետո ամեն մարդը 7 անգամ գրակի շուրջ կբդդին և վերջը ամեն նոր բսակները 3 անգամ գրակին վրա գծակեն։ Շատ լավ, աչքներ լույս։ Ատամ նահատիկի համար հացահատիկները ունենք։ Երբ երեխան իր առաջին ատամն է ունենում, մի առավողություն է տեղի ունենում, որի ընթացքում երեխայի գլխին կող են դնում, որի վրա հացահատիկները են լցում։ Հետո երեխայի դիմաց դնում են տարբեր իրեր, որից մենքը նա պետք է ընտրի, և որը որ ընտրում է, ասում են կդառնա հենց այդ մասնագետը։ Առողջ և ուրախ պալիք պիլի։ Երեխեք, եկեք գնանք եկեղեցին։ Մայրիկ, ես չեմ ուզում գնամ, ինչու պիտի գնանք։ Մենք գնում ենք տոնենք գարնան գալուստը ծաղպես արդի միջոցով։ Եկեք, դե գնացինք։ Ացված օրնի այս աշիկները և դրաները։ Հայաստանում վարտուվար ամենացիրված դոնը է։ Ալան ընկերներդ,
ընտանիքից անդամները կամ օդարկներ, մեծ թե փոքր, ամեն մարդը ճուր գթափեն իրարու վրա։ Վարդիվարը դոնում ենք, որպեսի չար աչք հերու բահենք և մեր հոգիները մաքուր բահենք։ Հիմա լավ ժամանակ ունենանք։ Ինչքան է մեծացել, արդեն իրար չի փարաչինը։